վերանին դերսուլը գտնվի Մատթեոսի ավելանին 22-րդ գլուխի մեջ, պիտի կարդամ երկրորդ 13 խաբարներ. Իսուս լսե, երկնքի թակավորությունը գնմանի մարդումը, թակավորիմը, որ իր որդին հարսնի կրավ, և իր ծարաները գեծ կանչելու իր որդին հարսնիքին հրավիրվածները, անով չուզեցին կատ, և նորեն ուրիս ծարաները գեծ ուսավ, հսեք հրավիրվածներում, ահա իմ ճաշս պատրաստեցի, զվարակներս ու կեր կենթանիներս մորդված են և ամեն պան պատրաստե, հարսանիքին եկեք, բայց անոն անհոգություն ընելով չեգա, մեկը իր արդը, մույսը իր արևտուրին կնաց, ուրիշներ անոր ձարաները կրնեցին, նախադեցին ու սպաննեցին, Թակավորն ալ երբ լսեց պարգացավ և իր զորքերը գեց ու այն սպանողները սատկեցուց ու անոնց կաղաք այրեց, այն ագեն իր ձարաներում սավ, հարստիկը պատրաստ է, այդ հրավիրվածները արջանի չեին, ու ստիկացեք ճամփաներում գլուխները և ով որ կտնելու լակ, հարստիկին հրավիրեցեք, այն ձարաները ելան ճամփաներում վրա և ով որ կդան, թե չար և թե պարի, ամենք նա ժողվեցին ու հարսնեդունը, ամենք ժողվեցին հարսնեդունը հրավիրվածներով լեցվեցավ, թակավոր երբ մտավ հարսնեորները տեսնելու մարդ մտեսավ, որ հարսնիկի հանդեր ցակած չէր, ըստ անոր ընկեր, ինչու հոսպդար առանց հարսնիկի հանդերցի, անիկա բաբանձեցավ, այն ադեն թակավորը սպասավ նմսավ, գավեցեք անոր ոտքերն ու ծերքերը, հանեցեք զանիկա թուրսի խավարը, խոմբ դլալար ու ակրաններ գրջտել։ Երբ պարեսիցները, որոնք Հիսուսի ողերին դշնամիներն էին, հագրայեցան անոր առակելության և ուզեցին գիտնալ, թե որով իշխանությունով անիկալու կարոզեր, Հիսուս անոնց պատասխանեց այսօրվա արագը բապնելով, թակավորը իր որդին համար խարսնեգան խնջուկ պատրաստեց, և ձարաններում միջուցով հրավերներ ընկեց որոշ մարդոց, հրավիրյալները չուզեցին կար խարսնեգան խնջուկին, և այսկա շատ զարմանելի գիտումի մեզին, եթե թակավորը իր միակ որդին, իր կահաժարանքին հարսնիքի խնջուկ մու պատրաստեր և մեզ հրավիրե, բոլոր սալ կունտունինք հրավեր, որ դեպ գիրենք, որ շատ ճող հարսանիք մու էտլա, որում նմանը երբեք չենք տեսած, խնջուկ մու էտլա ու զանազան ուդելիքներ և ըմբելիքներ, գան և ուդելիք և ըմբելիքները բերի չարգնի, ուրեմ սենք այս մարդիկ անխերք էին, որ այս տեսակ հրավերն ըմերջեցին, եթե ամերիկայի նախակը ցենց հրավիրես, պիտեր դան մեջ խնջուկիմը չեքերտար, վստայն որ բոլոր սալգերը, բայց այս մարդիկը, Հիսուսի առաջի մեջ իշված մարդիկը, որոնք մենաշնորյալներ էին, իրենց տրված պատիվը չհարկեցին, չուզեցին երթալ խնջուկին, իրենց առօրյա գործերը ավելի կարևոր սևեցին, քան թակավորին որդին հարսնիկի խնջուկին երթալ։ Երբ հրավիրյալները թակավորին առաջին հրավերը մերջեցին, թակավորը իր ծրակերը չպոխեց, շարունակեց պատրաստություններ տեսնել իր որդին հարսնիկի խնջուկին, և այս անգամ իր ծարանները երկրորդ անգամ լավով գրգեց այդ նույն մարդոց, որպեսի անոնց ստարցյալ հրավիր է, ասելով ամեն ինչ պատրաստ է, գենթանիները մորդված են, ոչխարները, հորդերը մորդված են, անոնց միսերը ազութի վրա երբված են, ճաշերը պատրաստ են, եկեք,
Նաս անգամ մարդիկ թագավորին ձարաները նախարեցին եւ երոսպանեցին անանց։ Թագավորի արգեթ արգացավ, անջանալ ձարանում սավ, կացեք Պողոսներու գլուխները, ով որ կտնեք, հերեք, եւ թող հարսնական խնճուկի սրահը լցվի։ Հին սովորության համացան, երբ թագավոր մխնջուկ կազմակերպեր, երկու հրավերներ գրեր։ Առաջին հրավերը իր ծառաներու միջոցով գերթար ընդրյալ հրավիրյալներու, հարսնիկեն կամ խնջուկեն քանի մամիս առաջ, որպեսի մարդիկ ժամանակ ունենային իրենց գործերը կատարելու, իրենց գործերը կարգարտելու և պատրաստվելու խնջուկին։ Հետո երբ ամեն պատրաստությունները վերջանային, երկու հրավերն ընդգրկվեր, ըսելու հիվը ամեն ինչ պատրաստ է դրամեց։ Այս արագի մեջ հիշված մարդիկը թագավորին երկու հրավերներն ալմելեցին։ Բայց ինչ որ աչքալու այն է, որ երբ առաջին հրավերը ներջվեցավ, թագավորը իր ծրագրը չփոխեց, շարունակեց խնդրուկի պատասխան կատարել։ Եվ երկրորդ հրավերը ներջեցին, այնուհետև թագավորը իր ծառաներուն սավ, «Կացեք փողոցները, ով որ գտնեք հրավիրեցեք»։ Թագավորին նպատակն էր, որ հարսանեկան խնճուկի սրահը լեցվեր մարդոցմով։ Այս առաջին իմաստը հրեաները շատ լավ կերպով հասկացան։ Առաջին թագավորը կներկայացնե մեր Հայր Աստվածը, որդին Հիսուս Քրիստոսն է իրարգե, հարսանեկան խնճույքը կպատկերացնե այն օրը, երբ Հիսուսի երկրորդ կալուստեն վերջ բոլոր քրիստոնյաները պիտի միանան Հիսուսի հետ, ուր փառավոր հարսանեկան խնճուկ պիտի կատարվի ըստ Հայտության գրքի 19-րդ գլուխի։ Հայտության գրքի 19-րդ գլուխը կնկարագրի հարսանեկան խնճուկը, ուր Հիսուս պեսան կստանա իր հարսը, և ով է իր հարսը քրիստոնյաները, եկեղեցին Հիսուսի հարսն է։ Մենք բոլորս բսակված ենք Հիսուսի հետ։ Եկեղեցի բոլոր անդամների Հիսուսի հարսն է։ Եվ ուրեմն Հիսուսի երկրորդ կալուստյան վերջ, երբ բոլոր թարերու քրիստոնյաները համախմբվին տիրոջ արքայության մեջ, այն ժամանակ հարսանեկան խնճուկ պիտի կատարվի։ Ձարաները թագավորին ձարաները կներկայացնեն մարգարները, որոնց Աստված ընկեց Իսրայելի ազգ առաջնորդելու։ Թշպախտաբար վաղեմի իսրայելացիները Աստծո ընկած մարգարները լավ կերպով չվարվեցան։ Մարգարիներու պատքամին կարևորություն չտվին, և հետո մարգարները նախաձեռնեցին և ոմանց հանձնեցին։ Օրինակ, Երեմիա մարգարեն քարգոծվեցավ հրեաներուն կողմ, Եսայի մարգարեն սողոցվեցավ, մարդիկ չուզեցին լսել իր խոսքը, սողոց մարին և իր մարմինը սողոցեցին մեջքը։ Հիսուս Մատթեոսի առնեն 23-րդ գլուխի 37-րդ համարի մեջ Երուսաղեմի վրա ողբաց, Երուսաղեմի քնակիցներուն վրա ողբաց և լացավ, սավ, ով Երուսաղեմ, Երուսաղեմ, թուն որ մարգարեները սպանեցիր և քեզի ղրկվածները քարգոծեցիր, քանի անգամ փորձեցի հավիմը բես իր ցաքերը իր թևերում դարձնել, բայց դուք չուզեցիք, դուք հակարարեցաք իմ ծրագրին։ Առաջին հրավիրյալները, հարսանեկան խնճուկին առաջին հրավիրյալները հրեաներն էին։ Հիսուս ալսկի սպսավ, ես եկա Իսրայելի մոլորյան ոչխարներուն ամար։ Բայց հետո իր հարութենեն վերջ, համբարձում են առաջ, Հիսուս իր աշայերում հանգստացեց, երտալ ամեն աշխար, ավետան կարոզել, փոխանտակ մարկության և հետանոսները ներարել Աստծո ժողովրդին մեջ։
Հիմա պիտի